Կարենեն, պարոն Սաղաթյան, հարգանք ներես։ Անցեք, ոնց որ ավանդույթ է ձևավորվել, այս անգամ այս կողմն են նստում, սովորաբար այստեղ էին նստում, ոնց որ համեցեք։ Մեր տորթը հետ տվեք, խնդրում եմ։ Այո, դիմում է։ Թերթերի քանակը մենք հենց ցանկանում ենք տեղում լրացնել։ Ուժեղ Հայաստանը կնիք չունի։ Ոչ։ Նաև կանոնադրությունն էլ կտրամադրենք։ Վաշինգտոն դրական ցուցակ։ Բոլոր էջերը ստորագրած։ Բոլոր էջերը ստորագրված, կնիքված։ Նոր դարաշրջան կուսակցություն։ Բոլոր կուսակցությունները։ Հենց այդպես էլ կա։ Բայց ինչ Որովհետև սա ուժեղ Հայաստանինն է։ Իսկ սա Սա էլ ընդհանրական է, առանձին և ընդհանուր։ Բերել եք նաև մինչև 1-ից մինչև 30։ Այո։ Նաև համագումարի որոշումները։ Կանոնադրությունները։ Ուրեմն եկեք այս փաստաթղթերը խնդրեմ կողք դնենք, սա ևս արկղը կարող ենք արդեն։ Սա ընդհանուր, չէ, սա էլ ընդհանուր։ Ընդհանուրը սա է։ Ընդհանուրը, Լուսեն Բացյան ջան։ Այս կողք դնենք, հա, չխառնվի։ 199 թեկնածուներից բաղկացած։ Քանի թերթեր։ Ընդհանուր առմամբ թերթի քանակը։ Չէ, չէ, դաշինքի ընտրական ցուցակը։ 12 թերթ։ Մեկը դաշինքում եմ գրված, նախ ընտրական ցուցակ։ Անդորրագիր է։ Այստեղ էլ ավելացնենք։ Երևի կարանք ավելի։ Այս դուք պիտի նշեք։ Հա, ես ուղղակի ուզեցի, որ դուք վերահաստատեք, որ նշեք, եթե կարելի է, Մենք չկա մարդ։ Հա։ Քանի սենքերով, բայց նկատի ունեք ընտրական ցուցակները դրա, թե Ամբողջական։ Ամբողջական Այո։ Հա, Այո։ ընդհանուր հաշվել ենք, եթե կարելի է, մատիտով դնենք։ Հա, մատիտով դնենք։ Հա, 90 ճիշտ է։ Նորմալ է, այդ այս կանոն այդպես բաց է լինում։ Հա, թիվ էլ գրել ենք, մենք նախնական հաշվել ենք, այո։ Մեկի մոտ դիպլոմ է, մեկի մոտ երեք է։ Անձնագրերի հետ կապված էլ է լինում, նույնականացման քարտ և անձնագիր։ Մենք կարանք փոխանցենք նաև համագումարի որոշումները։ Առանձին ընտրական ցուցակների երեք հատ կար, չէ՞։ Այո, Այո։ առաջադրումները։ Իսկ քանի իսկ տարածությունները։ Այո, Ուժեղ Հայաստան, նոտարական վավերացմամբ։ Նոտարական։ Նոր դարաշրջան։ Այս մի նոտարն էլ է։ Հա։ Ինձ թվում է ուղղակի այդ պահին քարտրիջի խնդիրը հաղթահարվել է։ Կամ մեկը մյուսին հաջորդել է։ Մեր մյուս գործընկերոջ։ Կանոնադրությունները։ Հա, 37 թերթ է։ Համագումարների որոշումը։ Այո։ ուժեղ Հայաստանի։ Ինքը։ Կարծում եմ երկու օրինակից պետք է լինի։ Նոր դարաշրջանի Մեկը մյուս բավարար է։ եւ միավորված հայեր։ Մեկը մյուս բավարար է։ Կարող ենք մի հատ էլ հետ տալ։ Մենք սիրով կընդունենք։ Երկուսն էլ երեքական։ Նույնն է, չորս օրինակ, հա։ Ճիշտ եմ հասկանում։ Այո։ Հավաքածու մյուսից լավ իրավաբան է։ Մի բան մտածել է գործընծել։ Ամեն դեպքում թող մնա։ Կիսվեք մեր հետ։ Կիսվեք մեր հետ, չի կարելի։ Մենք մի հատ վերցնենք, որովհետև եթե Շատ լավ։ Մենք մտածել ենք կարող ըստ փաթեթների կազմել երեք դաշինքներով։ Դուք մեկ եք։ Այլևս մեր համար մեկ եք։ Սուբյեկտը այո մեկն է։ Մշտապես գործող ղեկավար մարմինների որոշումները։ Հա, դրանց հետևում դրանք էին։ Չէ, սրանք բոլորը համագումար են։ Համար։ Հա։ Խորհրդի։ Խորհրդի։ Դրանք արդեն Իրապես, այդտեղ կա երկու հատ համագումարի։ Եվ խորհրդի։ Համագումարի, համագումարի։ Որովհետև համագումարի երկու օրինակ և խորհուրդն է։ Նոր դարաշրջան խորհուրդ։ Մի հատ հանրարանը դարաշրջան խորհուրդ։ Եվ միավորված հայերի։ Հայաստանի խորհուրդ։ Եվ միավորված հայերի խորհուրդ։ Միավորված հայերի խորհուրդ։ Իսկ Ուժեղ Հայաստանի համագումարը փոխանցել էին կարծես։ Դա խորհուրդ։ Մեկ վայրկյան։ Հեսա, խնդրեմ։ Համագումարն է։ Հիմա Երկու հատը համագումար։ Այ հիմա ամեն ինչ եկավ իր տրամաբանական հանգրվանին։ Դե մենք հիմա չենք կարող սրանք նայել Այո։ քանակային, դրա համար ուղղակի Ի դեպ մի բան, որ փորձել ենք օգտակար լինել հանձնաժողովում, մենք ըստ հերթականության ինչպես ցուցակում է, հենց այդպես էլ դասավորված։ Յուրաքանչյուրը նաև հենց 3 ամբողջ թիմով ուսումնասիրել ենք մանրակրկիտ կերպով, որը որ եղել է անձնագրային տվյալը համապատասխան տեղեկանքը մշտապես բնակվելու և միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու վերաբերյալ, հենց դրանով էլ պատճենը կցվում է։ Հասկանալի։ Հասկանալի։ Առաջի հարցը, ես մինչև ինչ-որ մեկը կստորագրի, Տիկին Մելոյան, ձեր դաշինքի անվանումը։ Լիազորված անձինք հանդես են գալու երեքով, Տիկին Մելոյանը, ես և մեր գործընկերը Էդուարդը Հովհաննիսյանը։ Մենք ում հետ ենք կապ հաստատում որպես ԿՀՀ, այս առաջի հարցը լիազորներից։ Երկրորդը, ում անունն ենք տալիս հրապարակային, ում տվյալները լիազորներից։ Կարող եք հիմա չպատասխանել, եթե դեռ Աշխատանքային կարգով կքննարկենք։ Հա։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ ասել, դա նա է, որ 5 քառակուսի մետրը գերազանցող վահանակների Այո, այո, նախապատրաստել։ Վաղը մինչև ժամը 10:30 Մենք նախապատրաստել ենք դա ևս։ Եվ մի կարևոր բան, որ ուզում եմ ձեզ ասել, Միշտ է կարևոր։ Նա է, որ մենք Երևանի ընտրություններին այս փորձը ունեցանք և հիմա շարունակում ենք ԱԺ ընտրություններին օգնել կուսակցություններին և դաշինքներին վստահված անձանց դասընթացները կազմակերպելու համար։ Մենք կատակ ունենք այսպիսի, ասում ենք, որ լավ կլինի բոլորը նույն ընտրական օրենսգիրքը սովորեն և Շատ տեղին կատակ է, շնորհակալ։ Այս անգամ ինչա մեր օգնությունը, կուսակցություններին և դաշինքներին առաջարկում ենք, եթե իրենք ուզում են, ներկայացնել դասընթացավարների թեկնածուներ, մինչև 5, բայց մինչև 10 էլ հանդուրժելի է, մեծ ուժերի համար, եւ մենք անցկացնելու ենք իրենց համար TOT, TOT-ից հետո անցկացնելու ենք ինչ-որ ֆիլտր, կոշտի բանկի համար բան, տալու ենք իրենց սերտիֆիկատ, եւ դրանից հետո իրենց հետ մենք ուղիղ շարունակելու ենք աշխատել, իրենց դասախոսները, որոնք լինելու են, շարունակելու են լինել իրենց կոորդինատորը, մոնիտորը, անհրաժեշտության դեպքում լսարանում ինքը հարցերը անելու հարցնի, որովհետև վստահված անձինք էլ քվեարկության օրն էլ հարցեր ունենալու զանգելու են, հարցնեն, եւ որպեսզի ընդհանուր տեղեկությունը նույն աղբյուրից գա տեղամասային կենտրոնների գործառույթների վերաբերյալ, դա մենք առաջարկում ենք բոլոր կուսակցություններին։ Եթե ցանկանում եք, ուզում եք, կարող եք ներկայացնել մինչև ամսի 25-ը ձեր դասախոսների տվյալները, կարող եք նկարել իմ օգնականի կոնտակտն է, ուղարկեք իրեն, բոլոր դասախոսների անազգանունները, նրանց էլեկտրոնային հասցեները եւ հեռախոսի համարները։ Շնորհակալ ենք իհարկե։ Ձեր փաստաթղթերը կնայվեն, եթե ինչ-որ բան լինի, ձեր հետ կապվում ենք, ինչպես նախկինում ա եղել, կամ փորձ ունեցողներ, աշխատանքային կարգով շատ հարցեր լուծվում են, եւ կարիք չի լինում, օրինակ, տրամադրելի 40 ժամ եւ այլն, որպեսզի ինչ-որ պակաս բաներ լինեն, լիահույս ենք իհարկե, որ ոչինչ պակաս չի լինի։